Ողջույն բոլորին, այսօր 2025 թվականի փետրվարի 11-ն է, շուտով կլինի 12-ը և բացում ենք ամանորյա 6 Kinder ձվիկ։ Մինչ այս բացել ենք ևս 6-ը և 2 մաքսի և նաև նվիրել էի տարբեր մարկանց։ Ու ինչն է հետաքրքիր ու ոչ հաճելի, որ մեր բացած 6 ձվիկից 3-ը դուրս է եկել նույն խաղալիքը՝ սկյուր, և 1 ձնեմարդ, 1 սպիտակ արջ և 1 եղնիկ։ Եվ հիմա ևս բացենք, ու ինչն է նաև հետաքրքիր, որ իմ բոլոր ծանոթներին ում նվիրել էի, իրանցից հարցրել եմ, իրանց մոտ նույնպես կրկնվել են, հիմնականում դուրս է եկել սկյուր և ձնեմարդ։ Դրա համար ճիշտ ասած ազարտի ընկա ու պետք է բացեմ նորից 6-ը, հավաքածուն 12-ից է կազմված, 12 խաղալիքից, գոնե 8 ունենանք, 4-ը ունենք, գոնե 6-ից 4-ը տարբեր դուրս գա։ Հետո կտեսնենք ըստ այդմ, շարունակելու ենք բացել, որպեսզի հավաքենք հավաքածուն, թե ոչ։ Այս մեր առաջին ձվիկը բացենք ու սկսենք, այսպես ավելի հարմար է, ու սկսենք տեսնել ինչա դուրս գալի։ Ձնեմարդ, որն ունենք, բայց ամեն դեպքում ձեզ ցույց տամ, քանի որ նախորդ վիդեոները կարող չեք տեսել, ընդհանրապես այսպեսի ձնեմարդ է դուրս գալու։ Սա մեկ։ Ձեզ ցույց տամ նաև ընդհանուր հավաքածուն, թե քանի խաղալիքից է բաղկացած ու ինչեր են։ Ձմեռպապի, տարբեր կենդանիներ, հիմա հանենք տեսնենք։ Երկրորդը բացենք ձմեռպապին, ոչ թե ձնեմարդը, այս տնենք այստեղ շոկոլադները, առաջինը բացինք, երկրորդը լավ է, երկրորդը մեր բուն դուրս եկավ, բուն սպասում ենք, շատ ենք սպասել, շատ ենք սպասում ավելի ճիշտ ձմեռպապիկին, շատ ենք սպասում փերիներին և բու խնդրեմ, բու չունենք, այս նորություն է մեր համար, այս մեր 5-րդը դարձավ, այսինքն, այսպես դնեմ, թող մնա։ Իրանց փաթեթավորումն էլ է շատ սիրուն։ Տեսնենք ինչ է դուրս գալու մեր 3-րդ խաղալիքից։ 3-րդ ձվիկից ավելի ճիշտ։ Ահա, ինչ-որ նոր բան, ֆեա։ Շատ լավ է։ Իրոք մարդ ուրախանում է, գիտեք, ես ազարտ է, որ գիտես քանի խաղալից է կազմված, ինչ են իրանց ներկայացնում, ինչ ունես, ինչ չունես ու ինչ որ նոր է դուրս գալի, որ չունես, իրոք անկեղծ ուրախանում ես։ Հատկապես եթե դու կոլեկցիոներ ես, այդ ավելի շատ է, էլի քեզ հաճույք պատճառում։ Գեղեցիկ է։ Փերիները երկուսն են, կանաչ զգեստով տղա և կարմիր զգեստով աղջիկ, տեսնում եք հյուսքերը ինչ սիրուն սարքած են։ Այսպես։ Ունեցանք 6-րդ խաղալիքը մեր նոր։ Ազարտը իրոք մարդուն կարող է ստիպել ավելի չէ։ Այս մարդը արդեն ու սկյուրը մեզ բացենք ձմեռպապի մի անգամից չեմ ուզում անդրադառնալ ձմեռպապին, այդ ձնեմարդուն ու սկյուրին, գոնե այս եկուսից մեկը ձմեռպապի դուրս գա, գիտեք, ձմեռպապի չունենք ընդհանրապես, ձմեռպապի դուրս արի էլի, եղնիկ ունենք, բայց տեսնենք եղնիկը չէ, եղնիկ չի, այս էլ է լավ, այս եթե հայերին ասենք, Պեչենկան ասինքն թխուկ, եթե չեմ սխալվում, սրան պետք է կոչենք թխուկ, չունենք, թխուկ չունենք, նայեք, Kinder ձվիկի, Kinder սուրպիզի խաղալիքները անկեղծ առաջվանը չեն, 90-ականների մասին խոսք չկա, այնտեղ հրաշք խաղալիքներ էին դուրս գալիս, ես հիմա համատում հիմիկվա խաղալիքները 2000-ականներին, մինչև 10-15 թվականները, առաջ
ուրիշ էր։ Բայց այս ամանորյաները ամեն դեպքում լավ տարբերակներ են դուրս գալիս։ Այս տարվանից էլ գոհ եմ։ 6-ից ուրեմն ծնեմարդը նայում եմ ճիշտ ասած տխրում եմ այդքան շատ ու սկյուրը նույնը։ Մենք խոսքով 6-րդը բացենք վերջինը ու տեսնենք ինչ է։ Ձմեր պապի դուրս արի էլի։ Թուք հա ոնց էր էլի։ Չէ, հա սրանք բայց ունենք։ Հենց սրանց է դուրս եկել նախորդ անգամ։ Հիմա այս ընթացքում համ բացում եմ, համ էլ մտածում եմ ճիշտ ասած, պիտի գնամ էլի բերեմ հարդեն, բացեմ, թե եզրափակվեմ։ 6 հատ բացել ենք, 6-ից բացինք, դարձավ 12։ 12-ից ուրեմն դուրս է եկել, այնտեղ 4 ունենք, ավելացավ 1, ընդամենը 3-ը նոր դուրս եկա, որովհետև մենք այս եղնիկը ունենք, ծնեմարդ ունենք ու այնտեղ ունենք նաև սկյուր։ 4-ին 3, 7 հատ, այսինքն 5 հատ է պակասում կոլեկցիայից։ Դե ինչ արած, կմտածեմ, էլի բացելու եմ, թե սահմանափակվում այսքանով։ Ամենասպասված իմ խալիքները դուրս չեկան, ձմեր պապինները, ցավոք, բայց դե, այսպես էլ է լինում, 12-ից ոչ մի ձմեր պապի։ Դե լավ, ամեն դեպքում էլի ուրախ եմ, գոնե 3 հատ նոր բան դուրս եկա 6-ից կեսը։ Շնորհակալություն նայելու համար իմ վիդեոն, այս անգամ այսքանը, առայժմ։